ավա տարբերվելու այս տարվա ամանորի սեղանը մնացած ամանորից։ Նայացում համար։ Ձեր։ Ես ամբար ոչ մարով չի տարբերվելու, բոլոր տարիները նույնն ալինում, մշտապես բոլոր նոր տարիները ես դիմավորում եմ Սյունիքում, մեր տանը իմ ընտանիքի հետ և բնականաբար սյունեցիների հետ։ Հնարավորինս փորձում եմ բոլոր սյունեցիներին ոչ միայն տենց ուղերձով շնորավորել, նաև անձապ շնորավորել և կարծում եմ, որ ես տարի բոլորս պետք է դրամադրված լինենք, որ լավ դիմավորենք, որովհետև 2013 թվականը խիստ քաղաքական տարի է, մենք ընտրել ենք մեր նախագահին և կարծում եմ դրան պետք է պատրաստ լինենք և ինձ թվում է, թե որևէ մեկի համար սոցիալական խնդիրը չպետք է լինի առավել, քան հայրենասիրական խնդիրները, որովհետև մենք այս պահին էլ երեկել և ընդհանրապես միշտ էլ վտանգված ենք։ Ես մեզ համար ամենակարևորագույն խնդիրը վտանգի պահանա, որ մտածենք, որ ինչով կարող ենք մեր երկրի անվտանգությունը ապահովենք։ Իսկ այսօր մենք առաջին հերթին ցանկացած հայ մարդ պետք է սոցիալական խնդիրը մի կողմտնի և մտածի իր երկրի անվտանգության մասին։ Իսկ այն բոլոր ժամանակներում մենք ինչպիսի տխրություններ, որ ունեցել ենք, տխուր պահեր, որ ունեցել ենք, պայմանավորված աղել երկրի առաջին դեմքով։ Առաջին դեմքը հզոր էր, երկիրը հզոր էր, առաջին դեմքը թույլ էր, երկիրը թույլ էր։ Իսկ մեզ համար առաջին դեմքի դերը կարևոր է և այդ առաջին դեմքին տեսնում եմ Սերժ Սարգսյանին, որն էլ կարողանալու է այս երկիրը այս վիճակից էլ ավելի լավ վիճակի հասցնի, չնայած արդեն նախադրյալները կա, մենք դա տեսնում ենք և այսօրվա ուրեմն երկու կարևորագույն խնդիր՝ սահմանների պահպանությունը, երկրի անվտանգությունը, որ նաև նշանակում է, և արտաքին հարաբերությունները, երկուսն էլ արվում են շատ փայլուն ձևով, որն էլ ըստ ինձ հայ մարդուն դրանից առավել ոչինչ պետք չէ։ Իսկ մնացածը հայ մարդը ինքը պետք է աշխատի ու ապրի, ուզում է ավելի լավ ապրի, պետք է ավելի շատ աշխատի։ Սյունիքի մարզի համար ինչպես էր 2012 թվականը։ Սյունիքի մարզի համար բավականին, այսպես ասած, բեկումնային տարիներ և սոցիալ-տնտեսական խնդիրների լուծման, դպրոցաշինության, քաղաքների բարեկարգման բավականին լուրջ խնդիրներ են լուծվել, չեմ ասում, որ դա վերջնա, դեռ շատ խնդիրներ ունենք լծելու և ծրագրավորված են, կարծում եմ 2013 թվականին անելու ենք էլ ավելին և դեն չարունակ։ Եվ ես հույսով եմ, որ տարեց տարի մեր մարզի ամեն մի բնակիչ այդ առաջընթացը տեսնում է և համոզված է, նաև ինքը վստահ է, որ իսկապես բոլոր խնդիրները լուծվելու են։ Ձեր բարեմաղթանքը սյունեցիների։ Ես բոլոր սյունեցիների գալիք նոր տարին ամանորը շնորհավորում եմ, ցանկանում եմ բոլորին առաջին հերթին առողջություն, ընտանիքներին արևշատություն, թող որ իրենց բոլոր ցանկությունները իրականացվեն և ցանկացած սյունեցի մշտապես պետք է ավելի շատ պարտավորված լինի իր պապերի սերնդակից լինելու համար։ Մենք պարտավորված ենք մեր պապերի թողածը ամուր պահելու, մեր պետությունը սիրելու, մեր պետությունը հարգելու, ինչպես սյունյաց հողն ենք հարգում սիրում, այնպես էլ մեր պետությունը հարգենք սիրենք։